Ու շատ բան չկա ասելու, անցած տարվա սցենարը կրկնվեց, տարվա սկզբում ունենալով երկորի ալկոհոլային պատճ կարողացան տիրացնել, ու գրեթե ոչինչից կորպաս թողեցինք, ու ստանդարտ տվեցին խառնաշփոթ իրավիճակ իրականական ներդուգանային սկանդալը դուրս բերեցին կարծում նորից այդ այդպես բանանցի խաղացողի մոտ, ու նա կարողացավ ընկերավել տարբասը։ Այսօր չտեսա այն ագրեսիանը, ուրեմն ցանկությունը ինչի կար անցած խաղին, իմ կարծիքով ճիշտ է, որ խաղակեսը ճիշտ է շատ կարողացանք ուրեմն ակտիվացնել արջերի կեզում խաղը, ունեինք պահ մոտ տարածությունից, որ այսան արամը չկարողացավ կարավել տարբասը, մեկ դեպքում էլ սեր մեր կիսապաշտպանը իդարում, երևի թե եթե կարողանայինք կրճատել աչք տարբերությունը, շանս կունենայինք նաև խաղը բերելու։ Սպարտեն երրորդ գնդակը ամբողջ թիմով դետվել էինք առաջ ու պաս թողեցինք ուրեմն հավաքելով, որի արդյունքում պատիժվեցինք։ Պատրաստվում ենք ուրեմն հաջորդ խաղին սկան։ Պանի Չարչյան, կապված այդ ռեալիզացիայի նախորդ խաղում են դրվագներ կային, որ չկարողացան դրվել։ Այս խաղում էլ երևի ամենաշատը առաջին Շիրակ հնարավորությունների գողերով, ինչպես է պատրաստվում այդ ուղղալը։ Դե գիտեք Ֆրանս, այդ արդեն խաղացողի անհատական որակ է, ու դու կարողանան ուրեմն հաղթահարել այդ ոնց ասեմ, պարտույթ կա, մի տեսա, որ նա Պակալյան Վարդանի մոտ այսօր էլ պայերը Շիրացին ունեցել, ընդհանրապես ինքը խաղից կորավ, այսինքն նաև գիտակցելով իր սխալը չագերտավոր, չիրացրեցինք, հետևում պաս թողեցինք, այդ նաև իր հետագա խաղի վրա ազդեց։ Պետք է կարողանան ավելի սառնասիրտ մոդենան ու կարողանան իրացնել։ Այս պահին մենք ունենք երկու երեք հարցարվող, Պակալյան, Ուրաձյան, Արամ ու Խանդիլյան Դավիթ։ Պետք է կարողանան պատասխանատվությունը վերցնել ու փորձեն բարել իրացնել։ Իսկ Խանդիլյանի փոփոխությունը առաջ դեպքում պասիվ էր, իրան ոչ բնականորեն պասիվ էր, ինքն ընդհանրապես աշխենում միշտ ագրեսիվ խաղով, կարողանում էր միշտ դարվածության մեջ բերել հնագարագրքի պաշտպաններին, նաև մեծ ծավալի աշխատանք բաներ, բայց այսօր ամբողջ առաջին խաղակեսը ինքը խաղը ստեսար չկարողացավ ու ճիշտ աշխատել։ Մի անձր թիմը հիմնականում խուսափում էր երկար փոխանցումից ամերիկում, որ ծախեցում թե ավանդավան, թե ստանովիչ, որ ծախեցում էր խաղում, հիմնականում ազատ էին ու ձեր առաջատարներ, որ կարճ փոխանցումներով խաղային։ Չէ, բարձրացած, ես ուրեմն ուրիշ բան եմ տեսել, այսօր չափից ավել էր երկար ուրեմն անգունակիցային փոխանցումները։ Երկու կեսում ավելի ավել էր։ Որոշ դեպքերում արտարացված, որոշ դեպքերում չէ, ու այդ չարտարացված այդ ժամանակ, որ դեպքում որ ասում են չարտարացված էր, դեր երուներում գնդակի կորուստ, որ գնդակը ավել էր տանկա, հանավիրային կակարագրտին։